Կերպարի որոնումների ու էսքիզների փուլն ավարտված է Զորավար Անդրանիկի արդեն վերջնական քանդակն է։ Ռաֆայել Մանուկյանի արվեստանոցում հայ մեծերից շատերի դիմականդակները կարելի է տեսնել։ Տարբեր ցուցահանդեսների է մասնակցել, վերջինը Կոմիտասի 145-ամյակիներ նվիրված։ Հենց այդ առիթով արված քանդակն էլ հիմա Կոմիտասի թանգարանում է։ Ասում է, մի քանի էսքիզ է արել, ինչ կարողացել է ստանալ Զորավար Անդրանիկի հերոսական հայ ժողովրդի համար էպոսական դարձած կերպարը։ Ինչի եմ ես այդ մի քիչ դուրս ստանդարտներից իրան արել, այսինքն առանց գեներալական հագուստի, առանց աստղերի գեներալական, որտեղ փորձել եմ մեծ զորավարի կերպար, այսինքն նայեմ իր մեջ, եթե համեմատենք, ասենք, համաշխարհային մեծ զորավարների հետ, Անդրանիկը նրանց կողքինն է։ Հայաստանի ազգային պատկերասրահում Անդրանիկ Օզանյանին նվիրված ցուցահանդես է բացվել։ Ցուցահանդեսի մուտքի առջև Ռաֆայելի քանդակն է, ասում է, իր համար էլ անակնկալ էր։ Թեև Անդրանիկի ծննդյան 150-ամյակը նշում էինք նախորդ տարի, բայց ցուցահանդեսի կազմակերպիչները կարծում են, որ ուշադրությունը բավարար չէր։ Փանոս Թերլեմեզյանի, Էդվարդ Իսաբեկյանի, Արաշ Շիրազի ստեղծագործությունների կողքին ժամանակակից արվեստագետների աշխատանքներն են՝ գծանկարներ, գեղանկարներ, քանդակ։ Նաև Անդրանիկի անձնական իրերն են հավաքված տարբեր թանգարաններից։ Նիկոլ Աղաբաբյանի նկարում զինվորական համազգեստով ու գեներալական աստղերով Անդրանիկը չէ պատկերված, այլ այն հայրենիքը, որի համար պայքարում էր զորավարը։ Ես նկարել եմ այն հայրենիքը, որ թանգ էր Անդրանիկ զորավարի համար եւ մեզ համար։ Եվ ինքան կուզեի, որ մեզնից յուրաքանչյուրի համար նույնքան թանգ լինի, ինչքան որ Անդրանիկ զորավարի համար էր, երբ որ իր խորհուրդով ասում էր ամեն անգամ քնելուց առաջ, գլուխդ բարձին դնելուց առաջ, մտածի այդ օրը ինչ արեցիր քո երկրի համար։ Ես ինքան կուզենայի, որ այս ցուցահանդեսները, միջոցառումները եւ այլն վերհանեին Անդրանիկի այն մեծ հայրենասիրական մտքերը եւ տեսակը, որի պակասը դժբախտաբար մենք այսօր շատ ունենք։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև փետրվարի 29-ը, ավարտից հետո նկարները կհանձնվեն Զորավար Անդրանիկի թանգարան։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։